Պարոն Խանդանյան, մեր ընդդիմադիր գործընկերները անդրադառնալով TRIPP-ին, այն հատվածը անգամ, որոնք կողմ են TRIPP-ի իրագործմանը, իսկ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի մեջ այդպիսիք կան, նշում են, որ օրինակ վատ չէր լինի, եթե TRIPP-ին միանային նաև այլ երկրներ, օրինակ Ուժեղ Հայաստանը, պարոն Նարեկ Կարապետյան, ես հիշում եմ, որ ճեպազրույցներից մեկի ընթացքում, երբ ես լրագրող էի դեռ, իսկ ինքը նոր է մտել քաղաքացիություն, ասում էին, որ Չինաստանը, Ռուսաստանը կարող են, Իրանը կարող են միանալ TRIPP-ին, եւ ավելի ընդարձակվի։ Արտախորհրդարանական ուժերից մեկը TRIPP պլյուս BRICS էր ասում։ Հիմա ձեր դիրքորոշումն եմ ուզում հասկանալ, թե պարոն Խանդանյան, օրինակ, ինչու հնարավոր չի այդ տարբերակով իրագործել TRIPP-ը, եւ դուք Նարեկ Կարապետյանի որ դիրքորոշման հետ եք համաձայն, որովհետեւ հենց այդ նույն ճեպազրույցի ընթացքում պարոն Կարապետյանը ասում էր, օրինակ, ոնց եք պատկերացնում Իրանի քթի տակ Միացյալ Նահանգները Սյունիքում բերի, օրինակ, Apple-ի գործարան տնի։ Հնարավոր չի այդպիսի բան։ Միաժամ ես անգամ ձեզ վիդեոն ցույց կտամ։ Իսկ մյուս դեպքում ասում էր, որ կարող է, օրինակ, Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը միանան TRIPP-ին։ Դուք կարծում եք, որ Ամերիկան չի բերի Apple-ի գործարանը պայմանական Սյունիքում տնի, թե, օրինակ, հնարավոր է, որ Միացյալ Նահանգները TRIPP-ի հարցում համագործակցի Իրանի, Չինաստանի, Ռուսաստանի հետ։ Պարոն Հակոբյան, TRIPP-ը Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Միացյալ Նահանգների կառավարության միջեւ նախագիծ է, գործարք է, որը տնտեսական օգուտներ է բերելու Ամերիկայի Միացյալ Նահանգներին, տնտեսական եւ նաեւ անվտանգային օգուտներ է բերելու Հայաստանի Հանրապետությանը, եւ Հայաստանն ու Միացյալ Նահանգներն են պայմանավորվել սրա շուրջ։ TRIPP-ը աշխարհաքաղաքական ֆորում չէ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը չէ, այստեղ ինքը ըստ էության առանձնահատուկ մեծ քաղաքական բաղադրիչ չունի, բացառությամբ այն, որ սա Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների կառավարությունների ձեռք բերված պայմանավորվածությունն է եւ սա նպաստելու է խաղաղության գործընթացի ամրապնդմանը, տարածաշրջանի փոխկապակցվածությանը, կոմունիկացիաների բացմանը եւ այլն։ Բայց ես չեմ զարմանում, որ ընդդիմությունը այդպիսի մտքեր է արտահայտել, որովհետեւ ակնհայտ է, չէ, որ եթե մենք պնդենք, որ տարբեր այլ ուժեր, պետություններ միանան, որոնք նույն սեղանի շուրջ չեն կարողանում նստել եւ որոնք նաեւ որոնց նրանցից որոնք պատերազմի մեջ են միմյանց հետ, TRIPP-ը տեղի չի ունենա, ինչը ենթադրում է, որ դրա հետևանքով խաղաղության պրոցեսը կխաթարվի եւ Հայաստանը անվտանգային խնդիրներ կունենա։ Պարոն Հակոբյան, բա պատահական չէ, որ մենք ասում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն։ Ընդդիմությունը չի ուզում, որ TRIPP-ը իրականություն դառնա, որպեսզի Հայաստանում պատերազմ լինի եւ որպեսզի Հայաստանը ընկնի կախվածության մեջ։ Արձագանք։ Պարոն Խանդանյան, դուք նկատեցիք, որ ընդդիմությունը չի ուզում TRIPP իրագործվի, բայց իրենց խոսույթը լրիվ հակառակի մասին է։ Ավելին, Ուժեղ Հայաստանից պնդել են, որ TRIPP-ը միջանցք չէ, ճանապարհ է, բայց դուք նկատել եք, օրինակ, մեր ընդդիմությունը, բացի որ կողմ ենք խաղաղությանը, ով չի ուզում խաղաղություն, եզրույթներից ինչի է պատրաստ, ես այս հարցերը տալու հնարավորություն ընդդիմության հաստատ նորից կունենամ, բայց որպես այդ հանձնաժողովը նախագահող մարդ, որը պոտենցիալ առաջիկայում ամենայն հնարականությամբ կգլխավորի, ձեր տեսակետն եմ ուզում հասկանալ, դուք հասկացել եք ընդդիմությունը ինչ է պատրաստ անել խաղաղության համար, բացի լոզունգային խոսույթ կիրառելուց։ Չէ, չեմ ցանկացել, բայց ես ողջունում եմ այդ դիրքորոշումը, որ իսկապես սա այն պատկերացմամբ, այն տրամաբանությամբ, որ միջանցք էին անվանում մեր հարևանները, դա միջանցք չէ եւ իսկ ճանապարհ է եւ ենթակառուցվածքային պրոյեկտ է, եւ հույս ունեմ, որ այդ եթե դա իսկապես փոխակերպում է ընդդիմությունը, իր տեսանկյունները փոխում է այս հարցի վերաբերյալ, մենք դրա շուրջ քննարկումներում կհամոզվենք, որովհետև այս հարցը գալու է այս խորհրդարան շատ շուտով եւ մենք կքննարկենք այն, եւ ես հույս ունեմ, որ նաեւ խաղաղության համաձայնագրի շուրջ ընդդիմության դիրքորոշումները նույն կերպ կփոխվեն եւ մենք կոնսենսուսով կկարողանանք առաջ տանել խաղաղության համաձայնագիրը։ Իհարկե, հիմա մի քիչ շատ օպտիմիստական մտքեր եմ արտահայտում, որոնց ինքս էլ շատ չեմ հավատում։ Եվ վերջին։